Իլհամ Ալիևի հրաժարական, ադրբեջանցիները գոռում են ոստիկանական ավտոբուսներից, որովհետև փորձել են ցույց անել, բայց անմիջապես հայտնվել են ոստիկաններն ու բերման ենթարկել ցույցի գրեթե բոլոր 200 մասնակիցներին։ Իկտիսադի թելեբլեր։ Մենք սոցիալական պահանջներ ունենք։ Ազատություն։ Ցույցը կազմակերպել է Ադրբեջանի Եվրոպա մետ ընդդիմադիր ժողջակատկուսակցությունը եւ ցուցարարները Ալիևին մեղադրեցին ռուս խաղաղապահներին Արցախ բերելու մեջ։ Ուշագրավ է, որ խաղաղապահների մասով ըմբոստ ադրբեջանցիների եւ Իլհամ Ալիևի դիրքորոշումները համընկնում են։ Ուզում եմ, որ այս երկրից դուրս բերվի ռուսական զորքը։ Ցուցարարների մեջ նաև Արցախի դեմ պատերազմի մասնակիցներ են։ Նրանք հայտարարում են, որ այդ պատերազմի 40-ից ավելի մասնակից ադրբեջանցիներ ինքնասպան են եղել։ Մեծ մասը դրանից առաջ դժգոհել էր սոցիալական պայմաններից։ Ուզում եմ, որ պատերազմի մասնակիցները ինքնասպան չլինեն։ Մի արեք, խնդրում եմ, եթե կարելի է, մի արեք, ես վիրահատություն եմ տարել։ Ինձ համար այս իշխանությունը ծախված է, ես վիրավոր եմ, ինձ հասանելի օգնությունը կտրել են։ Ալիևների իշխող ընտանիքը թալանում է Ադրբեջանը, Ալիևը բռնապետ է, հնչում են բոլոր ավանդական մեղադրանքները։ Ազատություն Ադրբեջանին, դիկտատորը պետք է ռադ լինի, այդ ընտանիքի իշխանությունը ոչ ենք ասում։ Ալիևի հրաժարականը պահանջող ցուցարարները հատկապես ակտիվ էին գոռգոռում եւ նրանց հետ հատկապես կոշտ էին վարվում։ Հետո անդիմադիրները հայտնեցին, որ ոստիկանների բռնություններից տուժածներ կան։ Անի Ավետյան, ժամը լրատվական։